ամեն օրյա ամեն շաբաթյա հավաքներ են, ամեն շաբաթ մենք ունենալու ենք այսպիսի հավաքներ, հավաքները ձայնագրվում են եւ այն ծնողներով, ովքեր ինչ-ինչ պատճառներով չեն կարողանա մասնակցել, իրենք պարզապես ձայնագրությունը կօգտագործեն։ Այսօրվա օրակարգում մենք ունենք մի քանի հարց. արտակարգ սեպտեմբեր արևելյան դպրոց պարտեզում, որպես ուղեցույց կնայենք, սեպտեմբերի 1-ից 12-ի առցանց ընտանեկան աշխատանքի արդյունքների մասին, Սեբաստացի ծնողական համայնքի նախաձեռնության մասին, սովորողների խմբի նախաձեռնության մասին, կրթահամալիրի համալիրի կառավարման խորհրդի հայտարարությունը եւ այլ նախաձեռնություններ, որոնք այս ընթացքում մենք խոսենք։ Եկեք սկսենք առաջին հարցից, քանի որ մենք հաջորդ շաբաթ սկսել ենք ուսումնական պարապմունքները ֆիզիկական միջավայրում, անցյալ շաբաթ մենք ունենք Բոլորը իրենց գործը սկսեցին անել, ձայնագրողը ձայնագրում է, հարցերը գրողը գրում է, մի խոսքով մենք սկսեցինք մեր այսօրվա հավաքը։ Ես ծնողներին խնդրում եմ, քանի որ օրակարգը ձեզ 3 է ուղարկված եղել, հրապարակված է, մի օր առաջ անպայման օրակարգը հրապարակվում է Արևելյան դպրոցի ենթակայքում, Սեբաստացիներ համայնքի բլոգում, այնպես որ դուք մի օր առաջ ծանոթանում եք այն նյութերին, որոնց հետ կապված մենք այսօր խոսելու ենք։ Առաջին հարցը ուրեմն արտակարգ սեպտեմբերի Արևելյան դպրոցի ուղեցույցն է, որը ձեզ ուղարկված է եղել։ Մենք կրթահամալիրի ուղեցույցը, որով մենք որպես հեղինակային կրթական ծրագիր մշակել ենք ուղեցույց, բայց միևնույնն է, ձեր առաջարկները դեռ կարող են այս ուղեցույցում ընդգրկվել։ Արևելյան դպրոցում մենք փորձեցինք արդեն այս տարի արևելքին հարմարեցնել, ով որ մուտքից է մտնելու, ինչպես է մտնելու, առավոտյան աշխատում են բոլոր մուտքերը, սկսած տրանսպորտից, այստեղ գրված է, եթե կան հարցեր, որոնք ձեզ հետաքրքիր են այս պահին, խնդրում եմ ասեք, որտեղ դուք նայել եք, էլ ես հիմա հատ-հատ սա որպես այդպեսին չնայեմ։ Ուղղակի ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ ամսի 14-ից մենք սկսում ենք ուսումնական պարապմունքները, ամսի 14-ին աշխատելու է տրանսպորտը, տրանսպորտի փորձարկումը կլինի, այսինքն այն մարդիկ, ովքեր արդեն իրենց հայտերով որոշել են, որ ֆիզիկական միջավայրում են աշխատելու, մենք այդ օրը ֆիզիկական միջավայրում աշխատելու ենք, այսինքն պահպանելով ուղեցույցի այն պահանջները, որոնք գրված են։ Եթե այս դրա հետ կապված կան հարցեր, խնդրեմ։ Ծնող, ինձ ես լսվում եմ։ Լսվում եմ։ Այո, լսվում եմ։ Այո, հա, խնդրեմ ծնողներ ջան, եթե սրա հետ կապված ունենք հարցեր, խնդրեմ։ Կան հարցեր։ Տրանսպորտը փորձարկելու է ամսի 14-ին։ Այո։ Կուզնայի մանաց երեխաները կարող են տրանսպորտով գնալ, թե ուղղակի դա առաջի Չէ, առաջին օրը մենք ժամը 8-ից, ինչպես մնացած բոլոր օրերին, ժամը 8-ին սկսելու է տրանսպորտը սովորողներին համապատասխան դպրոցական կանգառներից տեղափոխել։ Մենք տվյալ դեպքում առաջին դասարանցիների հետ կապված այսպիսի բան մոտեցում ունենք, որ դասվարները կկազմակերպեն, այնպես բաջեր կանենք, որ իրանք տրանսպորտում ունենան բաջեր, Արևելյան դպրոց պարտեզ, անուն ազգանուն, հա, եւ տրանսպորտի համարը, որ տրանսպորտով է ինքը երթևեկում։ Այս շաբաթ հիմա այս երկու օրվա ընթացքում էլ վարորդների հետ ճշտեք երեխաների բանը, այն վարորդին, որը տեղափոխելու է ձեր երեխաներին, որովհետեւ տրանսպորտային բանը արդեն հրապարակված է երթուղիները։ Այնպես որ այս երկու օրը աշխատում ենք դրա վրա, եթե հարցեր լինեն, կարող եք և դասվարներին, և կազմակերպչին,
եւ ինձ, հա, եւ պատասխանատուներին հանգիստ զանգել ճշտելու հետ կապված։ Իսկ ես ցինի հարցել, խնդրեմ, տրանսպորտի հետ կապված։ Ես կարող եմ ինձ այս հետ ինքս գալ առաջի օրը, որովհետեւ դժվար թե ինքը մենակով մստի տրանսպորտ առաջի անգամ։ Ուղղակի պիտի տեղ լինի, էլի, որտեղ հիմա մենք աշխատում ենք այնպես անել, որ տեղավորել, էլի։ Եթե տենց կլինի, ինչ ասեմ, էլի, որ հա, գոնե առաջի օրը, այո, կարելի է։ Հա, ես հասկանում եմ, որ շատ-շատերը առաջի անգամ են, ուղղակի տղանցը ոչ ֆրանսից լինելու, կարծում եմ ինքը չի երկուսի, եթե ես։ Մի քանի անգամ ինքը որ գա, արդեն մենք այդ ինքնուրույնությունը կսովորեցնենք։ Խնդրեմ։ Եթե ուղեցույցի հետ կապված կան հարցեր, սիրելի ծնողներ, սիրո, որտեղ դուք այդ սա, այո, դինոս եւ Նարիկ Արստամյանը ձեռք են բարձացրել, ինձ հարցնեն։ Միացրու, միացրու, արմ ջան, թող միանան, լսում են։ Հա, բարի, բարև ձեզ, ընկերնարը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հայրիկի մայրիկն է, Արշակի։ Հա, ընկերնարը, ուզում էի ճշտեի այդ հարցը լուծվեց, որ երեխաները տրանսպորտի մեջ իրենց տեղը ունենան։ Այո, այո։ Այսինքն իրանք հիմա որ ամսի 14-ին գալու են երկրորդ դասանցիներ, հա, գալու են, ահա, բոլորը։ Բոլորը գալու են։ Մենք առաջին օրը կաշխատենք կես օրով, մինչև ժամը 10-ն, մինչև ժամը 12-ը 1-ը, որ տրանսպորտը մեր հետ իրանց։ Այո, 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 եւ վերելու է եւ տանելու։ Եթե լրացուց, իսկ հաջորդ օրվանից ամսի 15-ից մենք ամբողջական անցնում ենք մեր աշխատանքային գործնեության իր երկարացված օրով, ընտրությամբ, գործնեությամբ եւ այլն, այն ինչ որ նախատեսված է։ Ահա, իսկ այդ բյուջեը, որ ասացիք, դա այդ դասվարները ձեզ լրացուցիչ կասեն։ Լավ, շնորհակալություն, խնդրեմ։ Կա էլի հարց։ Կներեք, կա։ Ահա, կա, այո, կա։ Գրիշայի մայրիկն եմ, ես էլ եմ տրանսպորտի հետ կապված նշել։ Այո։ Քաղաք Մասիսից ենք։ Այո։ Նշված էր Մասիսը եւ Մասիսի բոլոր գյուղերը։ Այո։ Ես հիմա քաղաք Մասի հետ կապված մեր բնակության հասցեն կոնկրետ որ հատվածում ատրանսպորտը լինում է։ Դուք վարորդի հետ, որտեղ մեր 5 համարն է, եթե ես չեմ սխալվում, 5 համարի վարորդն է։ Դուք վարորդին զանգեք ու իր հետ ճշտեք, ոչ մի խնդիր։ Իսկ իրեն կպատասխանեն արդյոք։ Անպայման, իրենք աշխատանքի մեջ են, անպայման կպատասխանեն։ Շատ լավ, եթե չպատասխանելու դեպքում հետ կարող եք դուք գրասենյակ զանգեք, ուսուցչին տեղեկացրեք, բայց այդպեսի դեպք չի կարող լինել, որ չպատասխանեն։ Շատ լավ, բայց այնպես է, որ ամեն դեպքում մեր բնակարանն էլ կենտրոնական հատվածում, այլ կենտրոնական ճանապարհի ինքը տան մոտից են վերցնում, թե ինչ որ հատվածում են հավաքում։ Իրանք ձեզ կասեն, չէ, մենք չենք մոտենում, եթե շատ բանա արանքներ ա մտնում։ Չէ, արդեն մոտա։ Ճանապարհի։ Դե ավելի լավ, ավելի լավ։ Շատ լավ։ Խնդրեմ, ուղեցույցի հետ կապված հարց։ Ուղեցույցի հետ կչեմ, հիմնական ինձ բաններ տրանսպորտի հետ կապված է, ու մեկ էլ ես ընդեղ արդեն լրացրել եմ երկու ուղությամ, որ եւ տանելը եւ վերելը տրանսպորտն ենք ընտրել եւ երկարօրյան ենք ընտրել։ Շատ լավ։ Հա։ Դա արդեն ասացի ես, ինձ սկզբունքով են գնում։ Մեր հաջորդ հարցը, եթե չկան ուղեցույցի հետ կապված հարցեր, դա ուղեցույցը այնպիսի բան է, արդեն դասվարները առանձին ասել են, այդ անհատական օգտագործման հիգենիկ պարագաները եւ այլ եւ այլ, այն ինչը որ անհատական է, դուք այս օրերին էլ, հա, այդ ուսուցումը ընտանեկան դպրոցներում տարեք, ինչպես են օգտագործելու, ինչ են անելու, ինչպես են անելու, ինչպես են դնելու, ինչպես են վերցնելու, իսկ արդեն բանում ֆիզիկական միջավայրում ուսուցիչները իրենք կկազմակերպեն, բայց այս ոնց որպես ուսուցում տաննել դուք արեք, հա, որ ինքը սովորի դրանից օգտվելու, ձեռքերը լվանալու, որտեղ լվանալու, որտեղ ինչպես չորացնելու եւ այլն։ Այսինքն այդ անհատական գործիքները պարտադիր են, որ բոլոր սովորողները ունենան էլ իրենց ձեռքին, որտեվ այս վիրուսը իհարկե կգնա, բայց ինձ թվում է շատ կարևոր բաներ, սովորույթներ մեզ կմնան էլ, որ սովորեցինք այս ընթացքում։ Եթե ուղեցույցի հետ կապված հարցեր չունենք, մենք անցնենք հաջորդ հարցին։ Երևույթին կարող միջամտել։ Այո, այո,
Հաջորդ մեր հարցը սեպտեմբերի 1-ից 12-ը առցանց ընտանեկան աշխատանքի արդյունքներն են։ Ես արդյունքը հրապարակված եմ ենթակայքում, մենք սեպտեմբերի 1-ով սկսել եմ մեր առցանց պարապմունքները, նաև փոքր խմբերով աշխատում ենք ֆիզիկական միջավայրում, այս օրերին էլ, հա, եթե նկատել եք դասվարները, կազմակերպիչը 4-րդ, 5-րդ, առաջինից 3-րդ դասարանցին է, փոքր խմբերով լինում են մեր ֆիզիկական միջավայրում, որտեղ աշխատում են, լողում են, իրար տեսնում են, կարոտել են և այլն։ Այսինքն աշխատանքները մենք փոքր խմբերով արդեն սկսել ենք ֆիզիկական միջավայրում, իսկ առցանց ընտանեկան միջավայրում առանձին այն երեխա առաջադրանքները ուղարկված են, իրենք աշխատում են, փորձում ենք այս ընթացքում այս շաբաթ արդեն ամփոփել նաև ուսումնական ամառ նախագիծը, բոլոր սովորողները այս ընթացքում լավ ճամփորդել են ընտանիքներով, պատմում են իրենց բլոգներում, ուղարկում են ուսուցիչներին, այսինքն մենք որպես ուսումնական ամառվա բան է, որպես ուսումնական ամառ նախագիծը, մենք արդեն ամփոփում ենք դա, որովհետև ամսի 15-ից արդեն ֆիզիկական միջավայրում սկսում ենք աշխատել։ Իհարկե կան առանձին սովորողներ, որոնք ովքեր ընտրել են ընտանեկան դպրոցը, այս ընթացքում աշխատելու են ընտանեկան դպրոցում, դա էլ է իրենց իրավունքը և ընտրությունը, որոնք մենք սիրով հարգում ենք, այդ ընտրությունը հարգում ենք։ Եթե ուսուցիչների բլոգներում, ենթակայքում, եթե ուշադիր լինեք, արդեն սկսվել են հրապարակվել տարբեր նախագծեր, որոնք սովորողները այս ընթացքում իրենց բլոգներում կամ ֆիզիկական միջավայրում հանդիպումների ընթացքում արդեն ամփոփում են։
Սա մեկից 12-ի առցանց ընտանեկան աշխատանքի արդյունքների մասին, որոնք դեռ 2-3 օր կա, որոնց ամփոփմամբ մենք կշարունակենք բլոգներում, ենթակայքում հրապարակումները։ Ես խնդրում եմ, դուք էլ ակտիվացրեք ձեր այն սովորողները, որ դեռ չեն ակտիվացել, չեն աշխատում, արդեն թող սկսեն ակտիվանալ ու հավաքել իրենց նյութը։ Իհարկե 3 ես այդպես էքսկուրսիա ունեցա 4-րդ, 5-րդ դասարանցիների բլոգում, ու ինձ համար շատ հետաքրքիր էր, օրինակ, որ ինքը արդեն սովորող ինքնուրույն իր պատմությունները արել է։ Ես երեք շատ տպավորվել եմ օրինակ Ժորայի բանից, աշխատանքից, որ ինքը հետաքրքիր նախագիծ էր իր բլոգում արդեն հրապարակել։ Ուզում եմ ասել, նաև սովորողները իրենք այս ինքնուրույն աշխատանքի հմտությունները արդեն երևում են բլոգներում, էլի ուսուցիչներն էլ այս ընթացքում կանցնեն, կհավաքեն։ Մեր հաջորդ հարցը, գիտեք, որ մենք մեծ համայնք ենք, այս տարի կրթահամալիրը ինքը ունի արդեն 3000-ից ավելի սովորող, ամբողջ կրթահամալիրի բոլոր դպրոցներով, ավակ, միջին, մեր 4 կրտսեր դպրոցներով, այսինքն որպես ուսումնական հաստատություն մենք մեծ ենք։ Այս անցյալ անգամ մենք քննարկել ենք, խոսել ենք այդ մասին, Սեբաստացի համայնքի համայնքը կազմված է ծնողական համայնքից, ուսուցիչների, սովորողների, շրջանավարտների, ընտանիքների, բարեկամների, համայնքը ինքը մեծ է։ Այս ընթացքում մենք ունենք հիմա ծնողների նախաձեռնությունը, Սեբաստացի ծնողների ծնողական համայնքի նախաձեռնությունը, որով վաղը ամսի սեպտեմբերի 9-ին ժամը 16:00 մայր դպրոցի փառատոնային պուրակում նախաձեռնող խումբը հանդիպում քննարկում է հրավիրում բոլոր շահագրգիռ կողմերին կրթահամալիրի ապագայով մտահոգված անձանց, կրթության գիտության նախարարության, կառավարության եւ այլն։ Այս հայտարարությունը հրապարակված է, մենք հիմա Facebook-յան էջում կա, վաղը մենք ունենք մեր ծնողներից 2 հոգի մասնակցելու են անմիջապես այս հավաքին, բայց եթե կան ծնողներ, ովքեր կուզեն մասնակցեն, իհարկե կարող են մասնակցել։ Այստեղ ես մի փոքր ուզում եմ, որ դուք ինֆորմացված լինեք, ինչ է տեղի ունեցել այս պահին։ Մենք դեռ կրթահամալիրը պոակից, կրթահամալիրի իրավաբակ կազմակերպական կարգավիճակն է փոխվում, այսինքն մենք հիմա պոակ ենք այս պահի դրությամբ, պոակից անցում պիտի կատարենք հիմնադրամի, այսինքն մեր ձևը պիտի փոխվի։ Այս մասին դուք արդեն գիտեք, մենք սրա այս փաստաթղթերի փաթեթը ներկայացվել է Հայաստանի Հանրապետության կառավարություն, մենք դեռ կառավարությունից ոչ մի պատասխան այս պահի դրությամբ չենք ստացել, բայց որպես պոհակ, հա, մենք դեռ պոհակ ենք, բայց մենք մեր իսկ պոհակի մասին օրենքով դուք արդեն իմացաք, որ ուրբաթ օրը, հա, մենք ստացանք արդեն, որ տիար պլան այլևս պոհակի տնօրեն չի, բայց մենք մեր խնդիրը հիմա հետեւյալն է, որպեսզի մենք կարողանանք լինել հիմնադրամ։ Իսկ հիմնադրամը պիտի ունենա արդեն իր հոգաբարձուների խորհուրդ, պիտի ձևավորի հոգաբարձուների խորհուրդը, պիտի արդեն գործադիտ մարմին կառավարիչի մրցույթ հայտարարի, մրցույթով պիտի մարդիկ դիմեն, այդ թվում տիար բլեան արդեն ինքը կորոշի, կդիմի թե չի դիմի։ Հիմա մեր խնդիրը հետևյալն է, որպեսզի մեր համայնքը այդ մի համուր կետով կարողանանք մենք որպես հիմնադրամ հանդես գալ, որտեղ հիմնադրամը իր հետ նոր լսվում է։ Հա, հոսո, բայց ես կուզեի համբյուտերը մտնեինք։ Ինչ տարբերություն։ Ուղղակի հարմար չէ, էլի հեռախոսովը։ Ամեն դեպքում դուք, հա, բայց ես էլ նորմալ լսվում է։ Նե, ուղղակի լավ, ահա, շատ լավ։ Հիմա մենք վաղը ունենք այսպիսի ծնողների նախաձեռնությամբ այսպիսի հավաք, ես այն ծնողները, ովքեր կարող են
մասնակցել, մասնակցում են մեր ներկայացուցիչները, արևելյան բոլոր դպրոցներից կրթահամալիրի ներկայացուցիչներ կան, այնպես որ մասնակցությունը ազատ է, դուք կարող եք վաղը մասնակցել, ովքեր ուզում են, այս ինվենթը դրված է, դուք ինվենթով հանգիստ կարող եք մասնակցել։ Այս պահին, եթե դուք հետևում եք սոցցանցերին, հետևում եք կրթահամալիրի կայքին, ենթակայքին, տեսնում եք ինչ բուրն է արձագանքը, ինչպիսին են այդ արձագանքները, դուք կարող եք հանգիստ հանդես գալ, որովհետև այս պահի դրությամբ մենք մեր խնդիրը հետևյալն է, որ մենք որպես հիմնադրամ, հա, կառավարությունը հաստատի մեր այդ իրավունքը, մեր համայնքի իրավունքը, որը ուզում է դառնալ փոխել իր կազմակերպա իրավական կարգավիճակը, ՊՈԱԿ-ից դառնա հիմնադրամ։ Մեր բոլոր իրավական փաստաթղթերը այդ փաթեթում դրված են, փաթեթը դրված է մեր Սեբաստացիներ համայնքի բլոգում, մանրամասը դուք կարող եք ծանոթանալ եւ ձեր կարծիքներով, ձեր առաջարկներով, ձեր նախաձեռնություններով հանդես գալ, որովհետեւ մեր ծնողների մեջ կան լավ իրավաբաններ, կան լավ լրագրողներ, կան լավ մասնագետներ այդ առումով, որոնք կարող են այս փուլում որպես համայնքի ներկայացուցիչ օգտակար լինել։ Սա այստեղ նաև մեր սովորողների խումբը սեպտեմբերի 5-ին ավագ դպրոցի սովորողների մի խումբ կառավարման խորհրդի սովորողները իրենք էլ մի խմբով մասնակցել են եւ հայտարարությամբ հանդես են եկել, դուք այս հայտարարության տեքստին արդեն ծանոթ եք, հա, իրենք էլ իրենց հայտարարությունը եւ այս տարածումը որպես այդպիսին արել են։ Մեր այս սրա հետ կապված սիրելի ծնողներ, որպես համայնքի անդամ ենք, մեծ համայնք ենք, մեծ համայնք, որը իր մեջ 3000-ից ավելի անդամներ ունի սովորողներ, եթե հաշվում ենք բարեկամները, ընտանիքները եւ այլն, դրանք մեծ թիվ են կազմում։ Սրա հետ կապված ովքեր, եթե կան հարցեր, որ դες համար ինչ որ բան հստակ չի, պարզ չի, խնդրում եմ, եթե կա հարց, սիրով։ Ընկերն առա, կարելի է հարց։ Խնդրեմ։ Ես դեռ չեմ ծանոթացել այդպես փաստաթղթերին, կծանոթանամ, պարզապես որպես հիմնադրամ հասկացություն եւ ՊՈԱԿ հասկացություն։ Հիմա որպես ծնող պարզապես այդ նախա մտավախությունը ավելի ճիշտ կա, որ հիմնադրամ դառնալուց հետո վարձավճարները կարող են բարձրանալ։ Չէ, մենք այդպեսի բան խնդիր չենք դրել, որովհետև դա մեր հոգաբարձուների խորհրդով է հիմնականում լինելու հիմնադրամի դեպքում, մենք տենց այդպեսի խնդիր չենք դրել, մեր ծառայությունները կարող են ավելի լավանալ, մանավանդ այս օրերին դուք տեսաք մեր ընդունելությունը ինչ է կատարվում, մենք հիմա լուրջ խնդիր ունենք 2-ից 5 տարեկանների խմբի ընդունելության հետ կապված, կրծեր դպրոցներում արդեն մենք սենց, տեսեք, մենք բացեցինք, պիտի բացեինք 8 դասարան, 9 դասարան, պարզվեց չէ 10-րդը, 10-րդը բացվեց, հետո պարզվեց չէ 11-րդը, այսինքն հեղինակային կրթական ծրագիրը այսօր մի քիչ ավելի լայն աշխարհագրություն է ձեռք բերել, եւ դուք տեսնում եք, դուք ինքներդ տեսնում եք ինչքան է բանը, հոսքը, եւ այս առումով հիմնադրամի դեպքում մեր հնարավորությունները կմեծանան, որ մենք հնարավորինս մոտենանք բնակչին, այսինքն մասնաճյուղեր ունենանք քաղաքի տարբեր հատվածներում, որտեղ դուք նայեք հիմա Մասիսից, նոր ասեցի չէ, ծնողը Մասիսից է բերում, Ավանից է գալիս, Մասիվից է գալիս, մի ծայրից, մի ծայրը, բայց ծնողը ինքը ընտրում է այս հեղինակային կրթական ծրագիրը, իր ընտրությունը։ Եթե նկատել եք մեր ընտրության բանում, ամենք երեխաներին չենք ընտրում, ընտանիքներն են ընտրում ծրագիրը, բոլոր հարցերը տալիս են, ստանում են պատասխանները եւ ինքն է ընտրել, եւ մենք հարգում ենք այդ ընտրության իրավունքը։ Այս դեպքում հիմնադրամի դեպքում մեր գործնայությունը ավելի ազատ կլինի, մենք կմոտենանք բնակչին, էլի։ Երաշ, շնորհակալություն։ Խնդրեմ։ Մենք ձեզ հետ ենք։ Խնդրեմ։
օրերս շաբաթ օրը նաև արտակարգ մեր կառավարության կառավարման խորհրդի նիստը գումարվեց, այստեղ մեր կառավարման խորհրդի հայտարարություն նամակն էլ կա, հայտարարությունն էլ կա, սիրելի ծնողներ, ծանոթացեք նաև այս փաստաթղթերին, որով մենք մեր անհանգստությունն ենք, մտահոգությունն ենք հայտնել, մենք այսօրվա դրությամբ դեռ մենք մեր առաջարկը արել ենք, որտեղ այս փուլում պիտի պողակը ունենա, մինչև հիմնադրամ դառնալը պիտի ունենա պաշտոնակատար տնօրեն, մենք առաջարկել ենք մեր տնօրենի պաշտոնակատարին, բայց այդ նախարարության բոլորս տեսնում ենք ինչ է կատարվում կրթության, գիտության, սպորտի նախարարության հետ, լռություն է, քար լռություն է, մենք դեռ պատասխան ոչինչ չենք, երկու օր է մեր պատասխան նամակին դեռ ոչ մեկ չի պատասխանել, իսկ այն նամակները, որ մենք ուղարկում ենք, որով դուք պիտի ստորագրեք էլեկտրոնային եւ այլն, ես խնդրում եմ դրանց ուշադիր հետևեք եւ աշխատեք լրացնել, որտեղ դրանք նաեւ սոցցանցերում են հայտնվում։ Խնդրեմ ծնողների, ես ուղղակի մի քանի բան նկատ առում, եթե հարցեր կան, խնդրեմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ընկերն Առաջան ձեր հետ խոսում եմ, երկրորդ դասարանի, հա, արդեն երկրորդ տարի տեղափոխված Արայի մայրիկը, ես վարչավճարի հետ կապված հարցում եմ, ես եթե չեմ սխալվում, մեկ տարի առաջ, երբ որ մենք ընկեր Լիլայի խումբ էին գալի, մեզ ասացին, որ արդեն երկրորդ տարուց այդ 22,000-ը իջնում է, թե ես սխալ եմ հիշում, հիմա այս տարի որ եկան, կասեցին 23,000-ը լինելու։ Լսեք մի րոպե։ Ուրեմն 5 տարեկան են եկել։ Իմ տղաս 5 տարեկանից եկել, բայց հիմա արդեն դե 6-ը։ Հիմա այսպես է, դուք ուսումնառության պայմանագրով, սիրելի ծնող, դուք վճարում եք 130,000 տարեկան, եթե 200-ից օգտվում եք այդ ծառայությունից, որտեղ այստեղ սննդի ծառայությունը դրա մեջ մտած չի, անցյալ տարի 22,000-ի մեջ մտած է, այս տարի մտած չի, այդ 10,000-ն եք վճարում, որպես եթե երկարացված օրվա ծառայությունից օգտվում եք, որպես լրացուցիչ կրթություն, կարող եք օգտվել նաև երաշտական կենտրոնի հնարավորություններից, որպես լրացուցիչ կրթություն կարող եք օգտվել, դրանք արդեն լրացուցիչ ծառայություններ են, որով դուք ձեր իրավունքն է, եթե ուզում եք, օգտվում եք, բայց ուսումնառության պայմանագիրը, որ ձեզ հետ կնքենում, դա 130,000-ն է։ Դա ամսական ինչ գումար է կազմում։ Դե մենք դա տարով ենք, մեկ ուսումնական տարով ենք անում, եթե ամիսների վրա եք բաժանում, դե այսպես է, ըստ պայմանագրի դուք մայիսի 20-ին պիտի այդ 130,000-ը վճարած լինեք, անկախ նրանից մենք քանի ամիս ենք աշխատելու ֆիզիկական միջավայրում, քանի ամիս կաշխատենք առցանց, դե չենք կարող ասել։ Ես ճիշտ ասած չեմ մանրամասնեցի, ինչքան սնունդի մենք երկարօրյա ենք եկել, այս տարի ենք պատրաստում։ Երկարօրյա գանք, մեր լրացուցիչ խմբակները, մեր կարատենա միս հավելյալը, ես պետք է նոր ընտրեմ, տեսնենք ոնց կստացի, բայց ինձ ասեց Արմինեն, ասեց 23,000 ամսական կազմելու, դրա համար ես մի փոքր զարմացա, որտեղ մենք դուք 130,000 լսվում է։ Այո, հաս լսվում է։ Լսվում է, խոսեք, ինչ-ի՞ն առավել։ Հա, 130,000 ուսումնառության պայմանագիրն է կնքում, ես ասացի արդեն, ինչ չգիտեմ ինչն է բանը, եւ 10,000 երկարացված օրվա համար։ Այո, այո։ Ասեք, ներեք, բարև ձեզ, ասեք երկար օգտվելու է ծնողը, ամսավճար 23,000, ես հաստատ սխալ բան չեմ ասել, 13,000։ Ճիշտ է, ըլլանա։ Ճիշտ է։ Ամսականով ճիշտ է։ Շատ լավ, խնդրեմ։ Խնդրեմ, սիրելի համայնք, եթե ունենք հարցեր ասվածի հետ կապված, մենք հանգիստ կարող ենք նոր նախաձեռնություններով հանդես գալ որպես Սևաստացի համայնք, կարող ենք մեր հայտարարությունը տարածել, ու շատ լավ կլինի, որ մեր տնողական համայնքից մեկը, ով առաջ կգա, ինքը համակարգի սա էլի։ Ունենք։ Լսում եմ։ Լսվում եմ։
Այո, լսվում է։ Լսվում է։ Այո, լսում եմ ձեզ, ծնողներ ջան։ Մեր ծնողական համայնք, ասեք, հարցեր, որոնք ձեզ համար հարցական են, որտեղ շատ կարևոր է, սիրելի ծնողներ, շատ կարևոր է, որ բոլորը շատ լավ տեղեկացված լինենք, որն է այսօրվա կրթահամալիրի խնդիրը, ինչպես ենք միասին լուծելու և այլը։ Խնդրեմ։ Մի հարց կարելի է։ Խնդրեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ադամի Գրիգորյան, Ադամի մաման է խոսում։ Լսում եմ։ Լսում եմ։ Ինձ հետաքրքիր է, որ ասենք բնում են երեխաները երկարօրյա, այդ ընթացքում է, չէ՞, կատարվում լրացուցիչ խմբակը։ Այո, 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 լրացուցիչ կրթություն։ Լրացուցիչ վճար է, չէ՞։ Այո, այո, դրա համար լրացուցիչ կրթության պայմանագրով դուք վճարում եք, անում էլի փոխանցումով։ Իսկ ինչքան է վճարում է, հենց դա է։ Դե նայես դուք ինչ եք ընտրում, ինչ եք ընտրել որպես։ Ահա, իհարկե։ Օրինակ մաթեմատիկան եմ ընտրել, բայց չգիտեմ, կարող է նայես։ Չէ, այդ ընտրությամբ գործն է։ Դուք ուշադիր, նոր ծնողներ եք, դուք ուշադիր, դուք ուրեմն ունեք ընտրությամբ գործնայության խում, որը հանրակրթության մեջ է մտնում, ինչև 1.5 պարապմունքների մեջ է մտնում, և ունեք լրացուցիչ կրթություն։ Դրանք տարբեր բաներ են։ Հա, դա մտնում է մեջ։ Իսկ լրացուցիչ ինչի մասին ծառայություններ կան, ինչ մենք ցանկը հրապարակված է։ Մեր ենթակայքում էլ կա լրացուցիչ կրթության ցանկը։ Կրթահամալիրի կայքում էլ կա։ Դուք որ նայեք, այստեղ գրված է լրացուցիչ կրթություն։ Լավ, լավ, իսկ գներն էլ է, գնացուցակ։ Այո, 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 այո։ Լավ, լավ, ուրեմն մի քիչ ավելի ուշադիր գնայեմ, ճիշտ։ Ահա, խնդրում եմ։ Բարև ձեզ, ընկեր։ Բարև ձեզ։ Սիմոնյան և այ մայրիկն է, 4-րդի մի հարց ունեմ։ Եթե առաջի 2 ամիսը, սեպտեմբեր, հոկտեմբերը երկարօրյա չհաճախենք, հետո հնարավոր է, չէ՞, նոյեմբերի պլանագիր կնքել։ Հա, խնդիր չի լինի։ Այո, չէ։ Հա, շնորհակալ։ Խնդրեմ։ Խնդրեմ։ Ընկերն առաջան, կարելի է մի հարց։ Այո, այո։ Բարև ձեզ, Հարութի Հրաչի մայրիկն է, Այդան։ Լսում եմ։ Ընկեր Նարաջան, մի հատ հարց էի ուզում տալ, օրինակ սենց մտածենք, եթե հանկարծ այդ պոակը մնա հենց տենց ու մեր այդ ամբողջ այս գործը ոնց ասած պրավալ գնա ու չդառնա, դից չի կարող լինել, աստված չանի իհարկե, էլի այդ եմ ասում, մենք հիմա բոլորս հենց դրա մասին ենք ամեն ինչ արել ենք, գրել ենք սաղ դիմումները, ամեն մեկս մեր, այսպես ասում եմ, մեր առաջարկներով հանդես են գալիս, որտեվ մենք պիտի հասարակությանը, չէ, մեծ հասարակությանը ցույց տանք, որ դա մեր պահանջը արդարացի է, որտեվ դուք նայեք, մենք հունիսից ուղարկված ամբողջ փաթեթը, դուք այդ փաթեթը նայել եք, տեսել եք, ահա, հիմա մենք դեռ պատասխան չենք ստացել, մենք սպասում ենք կառավարության պատասխանի, որպես այդպիսի, որտեվ դիմել ենք կառավարությանը, և հիմա մենք տարբեր գործողություններ ենք անում, օրինակ տեսեք վաղվա հավաքին, այո, պիտի մասնակցել, ելույթ ունենալ, եթե մեր ծնողների մեջ կան լրագրողներ, իրավաբաններ, լրատվամիջոցներ, որոնք կարող են հրավիրված են, բայց դուք աջակցեք, որ իրենք այդ հավաքին անպայման միանան, ուրեմ վաղը ժամ 4-ին մեր ծնողական համայնքը մի խումբ, հա, տարբեր դպրոցների ծնողներն են, կրթահամալիրի տարբեր դպրոցների, ովքեր ասուլիս են հրավիրել մեր քանդակների պուրակում, մեր դպրոցի պուրակում, մենք կարող ենք տարբեր նախաձեռնություն, ինչով օժանդակենք, ինչ անենք, դուք կարող եք միանգամից ասել, այ ես այսինչ բանը կանեմ, կհրավիրեմ այսինչ լրատվամիջոցին, այս գործը կանեմ, և այլն։ Հա, ընկեր Նարաջան, ես ուզում եմ ասեմ, հիմա եթե իրանք այդքան այդ փաթեթը, մեր դիմումները բանի տեղ չդնեն ու արձագանք չլինի հիմնադրամ դառնալու ու իրենք նշանակեն, ենթադրենք տնորեն, պոակի,
Այդ տնօրենը, իրանց կողմից նշանակված տնօրենը իրավունք ունի մեր կրթական ծրագիրը, ինչով որ մեր երեխաները հիմա սովորում են, իրավունք ունի ինքը փոխի, եթե մեր համայնքը, եթե մեր համայնքը, ես կարծում եմ, որ այդպիսին է, որտեղ մենք այդպիսի փորձ ունեցել ենք դա 98 թվականին, այդ արբլյանի գրերում դա գրված է, կարող եք կարդալ, երբ որ մեր կրթահամալիր նորից հայտնի, հիշում եք այդ քրեական կրթահամալիր այդ ժամանակ հայտնվեց քրեական այդպիսի խնդիրներ ունեցավ Ռոբերտ Քոչարյանի օրոք, դե Արբլյանի երբ որ ձերբակալեցին, հա, երկու տարի կրթահամալիրը գտնվում էր այդ քրեական ուղղակի մեջ, իսկ այդ պահին, երբ որ օրենքով սահմանված այլ մարդ բերեցին տնօրեն, մենք մի անգամից 3 րոպեում հավաքվեցինք բոլորս, 3 րոպեում, ու այդ մարդը հասկացավ, որ ինքը կրթահամալիրում չի կարող լինել, եւ այն ժամանակվա կրթության եւ գիտության նախարար Լևոն Մկրտչյանն էր, ինքը ի պատիվ իրեն ինքը ասաց, որ դուք ձեր միջից ընտրեք այդ մարդուն։ Ուզում եմ ասել, որ երբ որ համայնքը ինքը համայնք է, իսկ մենք սեբաստացիները այդպիսի համայնք են, ճիշտ ասած ես չեմ մտածում, որ օտար մարդ կարող է գալ, որտեղ կրթահամալիր ինքը այնպեսի կարող է։ Հայելի, հազդի, երեխեքը սովորել են էլի այդ ձևը արդեն, հետաքրքիր է։ Դե, չի կարող, մանավանդ այս տարվա մեր ընդունելությունը, մեր կազմակերպումը եւ այլն, եւ այլն, համայնքը ինքը պիտի չթողնի։ Այստեղ ավելի շատ մեր բոլորիս գործն է, համայնքի գործն է։ Հա։ Լավ դրին բոլորս մեր ընտրած ձևը լինի էլի, ոչ մի նորություններ չբերեն։ Եթե աստվածա չլինի իհարկե ուրիշ տնօրեն, ու այդ հանկարծ որ լինի էլ նորություններ չմցնեն էլի։ Դե այդ մենք մեր համայնքով, մեր հերինական ծրագիր, այո, մենք բոլորս միասին պիտի լինենք։ Շնորհակալ եմ ընկեր Նարաջան։ Խնդրեմ։ Խնդրեմ, սիրելի ծնողներ, եթե կան էլի համայնքային այս խնդրի հետ կապված հարցեր, ինչ-որ բան, որ դες այսպես դուք չգիտեք այդ մասին կամ չեք կարդացել կամ ինչ-որ կասկածանքներ ունեք, ասեք հարցեր։ Անտերնավա, ես կարող եմ ասել այդ վերաստիկ ժուրնալիստ կամ սորվան։ Այո, ինչ ասած, ես իրավունք թերթում ունեմ, ոնց որ բարեկամ ունենք էլ այնտեղի դրագրողը, ես խոսեմ իրա հետ, եթե ինքը ցանկություն հայտնի գա, այսինքն որ ժամին ու պետք է գա։ Դե ինվենտը դրված է Facebook-ում, էլ է դրված, ժամը 4-ի, վաղը ժամը 4-ին մայր դպրոցի կուրատորը։ Ինքը որ դպրոցի համար, ուզում եմ ասեմ, ինչ ասեմ, որ ինքը անի էլի, որ ինքը թող փաթեթին ծանոթանա, փաթեթը մեր բանում դրված է, այս հղումով որ դուք մտնում եք, դες ուղարկված ամբողջ փաթեթը, այդ փաթեթը տվեք իրան, թող ինքը նայի որպես լրագրող։ Հա, ժամը 4-ին, դա։ Այո, ժամը 4-ին։ Գաթե չէ, բայց կասեմ ամեն դեպքում։ Դուք ինձ գրեք, հա, լավ կլինի, որ դուք գրեք, որ պայմանավորվեք իր հետ, կարող եք իմ հեռախոսը համարն էլ փոխանցել, ես անմիջապես թող ինքը ինձ հետ կապվի, ինչ որ իրեն անհրաժեշտ լինի, ես կուղարկեմ։ Լավ, ավելի լավ է այդպես երևի, ես կասեմ։ Այո, այո, այո։ Խնդրեմ։ Ընկեր Նարաջան, բարև ձեզ, կարելի է, ես էլ մի բան, Ստեփանի մայրիկն է։ Ես մասնագիտությամբ լրագրող եմ, ուղղակի այս պահին չեմ աշխատում, բայց ունեմ ընկերուհի, որը ինքը բավական բարձր պաշտոն ունի եւ կայք ունի։ Որ կայքը արդի AM-ն է։ Ահա։ Հա, ու ինքը իրավունքում աշխատում, ես կարող եմ իրեն խնդրել, տեսնեմ, եթե երեք նման նյութեր կարող են նման նյութերի անդրադառնալ։ Խնդրեմ, զանգահարեմ ձեզ։ Ստեփանի ջան, Ստեփանի մայրիկ, խնդրում եմ, բանը, էլի ինձ հետ թող կապվի, ես ինչ որ իրեն ինչ անհրաժեշտ է նյութեր, ես անմիջապես իրեն կուղարկեմ։ Հա, ուրեմն ես այս պահին դեռ չեմ աշխատում, իրեն կխնդրեմ, ինքը մեծ սիրով կարծում, եթե իրենց
Դե դուք ունեք ընկերներ, չեք աշխատում, բայց ունեք ընկերներ, համախոհներ, որ դուք այս պահին ամեն մեկս մտածենք, թե ինչով կարող ենք այս պահի դրությամբ բան օգտակար լինել։ Մեզ պետք է, որ հասարակական այդ հնչեղությունը, այսինքն հարցի հետ կապված այս բանը, հնչեղությունը ինքը ունենա էլի։ Բացի նրանից, որ ընկերները լրատվամիջոցներ, այդ շատ լավ է, բայց դուք էլ ձեր անձնական Facebook-յան էջերը կարող եք այդ ուղղությամբ օգտագործել ուսաբանելու համար։ Տեսեք, մենք բիզնես էջեր ունենք, կոնկրետ մենք, որտեղ մենք բնական արտադրում, Ստեֆանի բնական կոսմետիկանա ու շատ հետևորդներ ունենք։ Տասնապես մենք Facebook-ում, նաև մեր էջեր ունենք Instagram-ում։ Գուցե ես էլ ինչ որ բան անեմ, էլի որտեղ Ստեփան բնական կոսմետիկա այդ ֆիրման մերն է, այդ որը ներկայացված է այդտեղ։ Ինչպես կարող եմ օգնել, հաստատ օգնեմ, էլի որտեղ մեծ են էջերը, հետևորդներն են շատ։ Այո։ Դուք ձեր էջերի բաները հայտարարության տեքստերը բանը կարող եք հրապարակել։ Հանգիստ հրա, մարմնի իմեջում բոլորը կա։ Ուրեմն լավ, ես այսօր կմտնեմ կծանոթանամ, արդեն առավոտվա առավոտյան ժամը 9-ից այդ հարցով ես ինքս կզբաղվեմ մեր բոլոր հետ։ Շատ շնորհակալ եմ։ Ընկեր Նարա։ Այո։ Լեոյի մայրիկն է, Լուսինը նա։ Լսում եմ, Լուս ջան։ Հա, ես տեղյակ եմ վաղվա հավաքից, միջին դպրոցից էլ ինձ ասացին, ես կփորձեմ անպայման ներկա լինել, եթե չստացվի, ամենայն դեպս այդ ոլորտին առնչվող հաղորդումներում կփորձեմ անպայման ներգրավել այս ամբողջը, ձեր կողքին եմ, ինչով պետքա կօգնեմ, դե ստատուսները միանշանակ կլինեն։ Եղավ, Լուս ջան, շնորհակալ եմ։ Հա, իհարկե կարող եք այս առաջիկա, եթե կուզ ռադիոյի ես բանում, ռադիո եթերի բան։ Այո։ Հա, կփորձեմ անել այդ ամենը, լավ։ Հենց տնողական համայնքը ինքը գա, էլի, որպես հյուր։ Հա, ես չգիտեմ, փակիտը հասցնի թե չէ։ Շատ լավ, Լուս ջան, շնորհակալ ենք։ Լսվում եմ։ Լսում եմ։ Գայլի։ Բարև ձեզ, ընկեր Նարա, Վահագի մայրիկն եմ։ Մի բան էի ուզում հարցնել ջերմաչափման հետ կապված, այնտեղ ուղղացույցում մի քիչ լավ չհասկացա, ուղղակի ուզում էի պարզել։ Մենք տանը անպայման չափում ենք այդ բնականաբար, հետո իրենք գալիս են, դուք էլ եք այդտեղ չափում, որ գրանցամատյանում գրանցվի երեխայի դեմ։ Առավոտյան չէ, հետո մեր բոլոր լսարաններում կլինեն այդ գործիքները, որոնք օրվա ընթացքում էլի, հա, որպես ուսումնական այդ կան է։ Ահա, օրվա ընթացքում, բայց իրականում ես ձեզ ասեմ, այդ ջերմաչափումը այդքան էլ բան չի տալիս, մարդը կարա ջերմություն չունենա, բայց այդ մենք անում ենք, եթե երեխան բաց գած միանգամից բուժքույր բան եւ այլն, այսինքն այս բոլոր բաները աշխատում են, էլի, այնպես չի որ չհասկացա։ Բայց մենք բոլոր լսարաններում կլինեն այդ ախտահանիչ նյութերը եւ այլն։ Հա, դա երեխեքն էլ իրանց։ Բայց շատ լավ կլինի այդ, որ ասեցիք, շատ լավ կլինի, որ դա էլ դառնա ուսումնական աշխատանք, սովորողը իր որպես մշակույթ առավոտը ինչպես լավացվում է ջերմաչափի գրի օրվա ամիս-ամսաթիվի ջերմաչափը առավոտյան, հետո գա իր իկունը չափի, ինքը այդ կարա շատ լավ ուսումնական աշխատանք դառնա, էլի, ու հետո դառնա սովորույթը։ Լավ, շնորհակալություն։ Խնդրեմ։ Հանկարծ եթե կարելի է։ Այո։ Հանկարծ եթե երեխայի ջերմությունը ընթացքում բարձրացավ, հուսով եմ առանց ծնողին զգուշացնելու չեք մեկուսացնի, որովհետև նյութերը պտտվում սարսափ, ես այնքան ազդված եմ այսօր այդ նյութերից, որ չգիտեմ, արդեն նույնիսկ մտածում էի, որ գուցե դպրոց չգնա։ Երեխային մեկուսացնում էին ու շատ վատ ձևով, իհարկե ոչ Հայաստանում, բայց միևնույն է շատ վախեցնող սարսափեցնող։ Ես երեք բանում, մենք շատ լավ առաջի դասարանի ծնողները իրենք կփաստեն, մենք ունեցանք շատ հետաքրքիր ամսիկ 4-5 կրթական շքերթ, որը ամեն տարի լինում է։ Եվ այդ երեգես նյութը հրապարակել, սիրուն ֆիլմեր այդ անպայման նայեք հրապարակվածը, եւ այսպիսի բան էի գրել, որ առողջ միջավայրում, հա, վիրուսները չեն կարող ապրել,
տրամադրությունները չիք-չիք են արել։ Մենք ուղիղ մի ամս հուլի ամբողջ հուլիս ամիսը աշխատել, հունիս, հուլիս, օգոստոս ամիսներին մեր խմբերը աշխատել են, եւ պարտեզային խմբերը, եւ ճամբարային գործնայությունը եղել է, փոքր խմբերով սովորողները գնացել են, եկել են։ Դուք տեսակ ինչ թափով շինարարական աշխատանքներ էին գնում, որտեղ մենք այդ օդափոխության անընդհատ դրսում աշխատանքի, հա, այդ գործիքներն ենք ստեղծել։ Այնպես որ իհարկե ամեն ինչ պիտի անենք ըստ կարգի, բայց նաև այդ օդափոխությունը անընդհատ դրսում լինելու աշխատ փոքր խմբերով, մեծ խմբերով անընդհատ դրսում պարապմունքներ անցկացնելու այդ մշակույթը, որը ամենակարևորն է այս փուլում։ Ամեն դեպքում սեպտեմբերը մենք այդպես ենք անելու։ Ընկեր Նարա, իսկ շաբաթ օրը դաս լինելու է։ Չէ, մենք աշխատում ենք հնգորիա, այնտեղ ուղղացում նշված է, ուսումնական ճամփորդություններն են շատ լինելու սեպտեմբեր ամսվա, շատ լավ, ավելի շատ քայլքի, վարժանքի, հետո ավելի շատ մենք ոնց որ պատրաստվելու ենք, մենք չգիտենք հոկտեմբերը, սա սեպտեմբերի ուղեցույցն է, սա հոկտեմբերի ուղեցույցը չէ, որտեղ մենք չգիտենք հոկտեմբերին ինչ ձևով ենք աշխատել, հիմա սա սեպտեմբեր, ինչ որ խոսում ենք այս պահին, խոսում ենք սեպտեմբերի մասին։ Պարզը, խնդրեմ։ Շատ լավ, ուրեմ ես մեր համայնքին, եթե կան հարցեր, էլի խնդրեմ։ Եթե կարելի է, ես մի հարց ունեմ։ Սիրո։ Առաջին դասարանի Նարեկի մայրիկն է, ես խոսում Ռուսանը։ Ուրախ եմ։ Հետաքրքրում է հետ սննդի հարցը կարծես բարձրացավ։ Հիմա մի քիչ պարտչի գումարային տեսանկի ունից, եթե երկարօրյան ենք ընտրել եւ սնունդը ինչ գումար ենք վճարելու։ Դե այդ հայտնի է։ Դա 10,000 դրամն է երկարի։ Հա, դա փոփոխություն չունի, հա։ Չէ, չէ։ Դա 10,000-ի կարողանալի։ Այո։ Եվ դրա մեջ մտնում է արդեն սնունդը։ Երկու անգամյա սնունդը, այո։ Հա։ Շատ բարի, լավ, շնորհակալություն։ Ընտրեմ։ Ընտրեմ։ Ինգեր Նարա, բարև։ Այո, բարև ձեզ։ Ես Մատոյանի մայրիկն եմ։ Ուզում եմ իմանալ, այս տարի լող չի լինելու, չէ, ինչ որ սպորտով զբաղվելու են բալիկները, թե դա արդեն առաջ։ Դե մենք մեր մարմնակրթություն ունենք, իսկ ովքեր որ այս տարի արդեն դուք լողը ձեզ համար կլինի որպես լրացուցիչ կրթություն, այսինքն պարապմունքներից հետո երկարացված օրվա ընթացքում, Սյուզին մեզ լսում է, մայր Սարգսյան Սյուզին, լրացուցիչ կրթությունը ինքը կազմակերպում է, այսինքն գնալ ծածկա, դեռ քանի սեպտեմբերին դեռ ունենք բաց լողավազանը կլողանք նաև ծածկած լողավազանը, ուրիշ սպորտ ոչ մի բան է, ամեն ինչ էլ կա, ոնց չկա, ուղղակի դա արդեն առանձին վճարում է, այո, դրանք արդեն լրացուցիչ կրթություն են, բայց մեր պարապմունքների մեջ մեր մարմնակրթությունը կա իհարկե, շատ լավ ընկերներ, իջան շնորհակալություն, խնդրեմ։ Գալիա մի բան հարցնել եք դարա։ Ստեֆանին երբ որ դասարանը արդեն փոխվել, իրենք լող ունենալու են, թե արդեն առաջ։ Իրենց մոտ արդեն լողը դառնում է լրացուցիչ կրթություն։ Այսինքն երկարացված օրվա ընթացքում են իրենք գնալու, եթե դուք ընտրում եք։ Որտեւ ինքը լրացուցիչ է արդեն դառնում։ Հա, պարզա, մերսի շատ։ Այո, խնդրեմ, խնդրեմ։ Խնդրեմ։ Գնողներ ջան, եթե կան օրակարգի հետ կապված հարցեր, այս մեր հրապարակած օրակարգի հետ կապված, խնդրեմ, որովհետև ոնց որ թե մենք բոլոր հարցերը սպառեցինք, եթե կան հարցեր, լսում եմ։ Գետն առաջան, բարև։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարող եմ ես եմ մի հարց տալ։ Իհարկե կարող եք։ Դավիթ Գասպարյանի մայրիկն է, մենք առաջի դասարանից ենք, ես դեռ մի քիչ քան է լավ չեմ հասկանում էլ այդ process-ից։ Մեր հարցը, դուք ասեք, ինչի՞ չեք հասկանում, ասեք։ Հա, մեր հարցը թերթիկում, որ վերջի կետը ընտրությամբ գործունեություն նշված է, պետք է ընտրենք։ Ես ուզում եմ հասկանալ, դուք չեք ընտրում,
դուք երեխան եք ընտրում։ Հա, հա, երեխան, հա, դժանագեր։ Հա, լողը դա մտնում է այդ մարմնակրթության մեջ, թե լողը ինքնըստինքյան կա ու առանձին մենք ինչ-որ բան ենք։ Սիրելի ծնողներ, առաջին դասարանում լողը մեր պարապմունքի մեջ ներառված է, այսինքն առաջին դասարանում, հա, այդ 150,000-ի մեջ լողը կա արդեն։ Մենք մեր մինչև ժամը 1.5-ի պարապմունքների մեջ ներառված է։ Իսկ ասենք առաջին դասարանից հետո, երկրորդից հետո, երկրորդ դասարանից սկսած լողը դառնում է արդեն լրացուցիչ կրթություն։ Այսինքն կարծված օրվա ընթացքում դուք կարող եք ընտրել։ Այսինքն եթե ես հիմա այդ հարցաթերթիկում նշեմ օրինակ կերպարվեստ, ստացվում է, որ երեխան համ լողի է մասնակցելու, համ կերպարվեստի, հա։ Լողը պարտադիր է, առաջին դասանում լողը պարտադիր է։ Ընկեր Նարաջան, մեկ է, որ շատ խնդրեմ, կպարզաբանեք կերպարվեստի մեջ ինչ է մտնում ու մարմնակրթության մեջ ինչ է մտնում, որ հասկանանք էլի ինչ է ուզում երեխան։ Ուրեմն ընտրության գործնայությունը դա նախասիրությունն է, երեխայի նախասիրությունն է, ինչ է ընտրում երեխան։ Կերպարվեստը հասկանալի է ներկերով, ջրաներկով, նկարչությանը սիրահարված, ամեն այդ տարիքում շատ են սիրում նկարել, իսկ մարմնակրթությունը արդեն մարմնակրթությունն է, արդեն մասնագետի հետ իրենք տարբեր դասարաններից այն երեխաները, ովքեր ընտրել են մարմնակրթությունը, գնում են մարմնակրթության։ Այսինքն տենց ինչ-որ կոնկրետ սպորտա ձևեր չկան, չէ՞։ Սա հենց մարմնակրթությունն է, գեղարվեստական մարմնակրթություն, այո։ Ահա, ու մեկ է այս հարցի վերաբերյալ ևս մեկ հարց, հնարավոր է, ասենք, եթե հիմա ընտրենք, հենց ասենք, կերպարվեստ, որոշ ժամանակ հետո փոխել։ Այո, մի հաջորդ ուսումնական շրջանում կարող եք փոխել, հենց այդ գաղափարն էլ դրված է դրա մեջ։ Հաջորդում, հաջորդ, ասենք, փետրվարից մյուս բան, որ անցնենք ուսումնական շրջան, այո, կարող է սովորողը փոխել։ Լավ, շատ շատ շնորհակալություն։ Խնդրեմ։ Շատ լավ, Նարաջան, մի հարցել ես տան, եթե ցույց է, առաջին դասարան Դավիթի մայրիկն է, ինձ հետաքրքիր է հաջորդ տարվանից, երկրորդ դասարան եւ ավելի բարձր, ուսումնական տարվա գումարը, ենթադրենք մենք հիմա 15,000 ենք վճարում, հիմա նվազում է, թե նույնամնում, թե բարձրանում է, ո՞նց է լինում այդ պրոցեսը։ Սովորաբար դառնում է 130,000, եթե այլ ծառայություններ չեն լինում, դա այդ արդեն լրացուցիչ ձեզ կասվի։ Երբ որ մեր խորհրդանում արդեն բանում, այդ հետո, այդ հիմա դուք արդեն ունեք այս տարվա պայմանագիրը 150,000։ Եղավ, շնորհակալություն շատ։ Ընկերնարը կներեք էլ ևս մեկ հարց, եթե կարելի։ Տիար Բլեյանի հետ հանդիպման ժամանակ ծնողներից մեկը բարձրացրեց ամրագոտիների հարցը, ես կուզեի իմանալ ինչ-որ քննարկում եղավ այդ թեմայի շուրջ ու այս պահին մեր մեքենաները այդ առումով լավացվում են, նոր մեքենաներ են վանարվել, ես մի դիտարկում ամրագոտիների հետ կապված, քանի որ բանը ինքը ոնց ասեմ, մի հատ էլ փոքր համայնք է, ես ինքս տրանսպորտով բանը երթևեկում եմ, առաջման ավանդ առաջին օրերին հաստատ երթևեկելու եմ, ինքը մի ամբողջական համայնք է արդեն, որ բոլորը սկսում են իրար ճանաչել, փոքրերը, մեծերը փոքրերին տեղավորում են, նստատում են, ինքը ուրիշ սոցիալիզացիա է արդեն, դրա անունը տոնց էլ դրել էին ուրախ ավտոբուս, որ ինքը հենց նստում է այդ ավտոբուս, արդեն իր համար ուսումնական օրը սկսվում է։ Եվ ասենք կարողա մեկը հետաքրքիր պատմություն պատմի, մեկ է ես մեկ են, ընդհանրապես այս տարիների ընթացքում մենք ամրագոտու գաղափարը ոնց որ մեզ համար չի եղել, որովհետև ինքը այնքան ներառական ու մեկը մյուսին հասնող բան ենք ունեցել միջավայր, որ այդ խնդիրը չենք ունեցել, ամեն մեկը նստում է իր տեղում, հա, եթե մեքենաներում միշտ տարատարիք են, որտեղ առաջի դասարանից մինչև 12-րդ դասարան օգտվում են ուսուցիչներ եւ այլն, այսինքն միշտ այդ բանի ռեժիմը աշխատում է, բայց ձեր հարցը քննարկվում է, մենք հիմա նոր մեքենաներ են եկել, ըստ որ միացել են նոր մեքենաներ, մենք այդ ձեր հարցին
նորից աղջիկները գրում են, նորից վաղը կանդրադառնանք մեր պատասխանատուների հետ։ Շատ շնորհակալ եմ պատասխանի համար։ Լսում եմ։ Բարի երեկո։ Մայրիկն է, Լուսինեն։ Տրանսպորտի մասին ես էլ մի հարց ունեի ու խնդրանք ունեի։ Ճիշտ հասկանում եմ, որ կարող շատ դժվար է այդ ամրագոտիները կամ անհնար կլինի բոլորին ապահովել ամրագոտիներով, բայց այսպիսի մի խնդրանք էլ էլի, օրինակ շատ հաճախ նկատում եմ, որ առավոտյան երեխան դեռ նոր բարձրանում է, չէ՞։ Չնայած շատ ասենք Սոնա Փափազյանն էր մեզ ուղեկցում, միշտ ուշադիր, միշտ մի կախնդիր ուներ, չէր ուզում տրանսպորտով երկար ժամանակ գնալ դպրոց, հիշում եմ ինչպես էր բացատրում, հանգստացում և այլն, շատ-շատ շնորհակալ էի, բայց այսպիսի բան էի նկատում, որ հենց երեխան բարձրանում, վարդը միանգամից շարժվում, այսինքն դեռ չտեղավորված, դեռ ես տեսնում եմ, որ չի հասել այդ շարքին, չի լինում, արդեն ավտոբուսը շարժվում, ու շատ անգամ տեսնում ես, որ երեխան չի կարողանում պահել իրեն։ Շատ լավ, մի քանի անգամ օրինակ այս ասելա, որ դե 3 հոգով են նստում, 2 հոգան։ Չէ, մենք հիմա այս բանից հետո ամեն մեկը իր տեղն է ունենալու, այնպես որ դուք շատ ավելի լավ, հա, որովհետև ասենք մի քանի անգամ եղել է գլուխը խփելա պատուհանին, եթե պատուհանին կօգնի, եթե դիմաց ամեն դեպքում ես էլ եմ վարում ու ասում, եղա։ Այդ շատ կարևոր բան ասեցիք, այդ մենք նկատի կունենանք։ Հա, դա մեկ էլ ես 5 րոպե ուշում եմ միացա, էլի կարողա բաց եմ թողել, որովհետև հետո այդ չի լսեցի այդ հարցի պատասխանը։ Ձայնագրությունը կա, ձայնագրությունը կա, կարող եք միացնել, հեսա քիչ հետո կհրապարակվի։ Կամ մի անգամից ուղղակի այդ հարցը նրան էր վերաբերվում, որ առայժմ ընտրել եմ մինչև ժամը 1:30-ը, որ հաջողի լինելու է տրանսպորտ, թե չէ հետադարձ։ Մենք այս առաջի կաշապատում մի հատ կհասկանանք, ովքեր որ խումբն է դա, որտեղ շատ հնարավոր է, ոնց որ անցյալ տարի փոքր խմբեր առաջացան, փոքր տաքսի 7 հոգանոց տաքսիներ եղան, որոնք կեսօրին վերադարձը կազմակերպեցին։ Շատ դե առաջի շաբաթը որ անցնի ավելի պարզ կլինի, էլի։ Հա, այդ խմբերը կառաջան։ Շաբաթը պլանավորեմ, որ ես եմ վերցնելու։ Հա, մեկ անգամ ես ասելու։ Շատ շնորհակալ եմ։ Խնդրեմ։ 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 Այդը հենց տրանսպորտի հետ կապված էլի, դարձյալ առավոտյան երբ որ երեխաներին տրանսպորտը իջեցնում է, այդ կազմակերպման հետ կապված կուզենայի մի փոքր ավելի բարելավում արվել, որովհետև մի քանի դեպք եղել է, որ իմ երեխաները ուղղակի գնացել են ինքնուրույն մենակ դեպի դպրոց, պետք չի վախենալ, մենակ իրանք չեն գնում, առաջին մի 2-3 շաբաթը, ես ասացի առաջի դասանցիների համար մենք հատուկ բաժեր կանենք, որ իրենք մինչև սովորեն դպրոցի անունը, ուսուցիչ եւ այլն եւ այլն, իսկ ինչ վերաբերվում է մի ամսից հետո մենք փոքր խմբերով, որտեղ ուսուցիչներ են կան երթևեկո, ու իրենք մենք փոքր խմբերով գալիս են, եւ ես անձամբ այդպես եմ անում, մեր բոլոր խմբերը այդպես են գալիս, ուսուցիչը հետևից է գալիս, մենք ձեռքը բռնած չենք վերում, ձեռքը բռնած մենք ուղակի դա բանը, դա դրա մանկավարժությունը, ինքը քայլում է, մենք իր ետևից, ամեն դեպքում ինքը գիտի, որ ինքնուրույն է գնում, ծնողն էլ այդպես գիտի, բայց այն հայացքը հետևից հսկում է իրեն, չկա այդպիսի խումբ, որ մենակ առանց մեծի է բարձրանում, բոլորս ուսուցիչները հերթով 5-10 հոգի հավաքվում է, ինքը բարձրացնում է։ Այսինքն այնպիսի վիճակ չի լինում, որ ենթադրենք տրանսպորտից իջնեն ու ուսուցիչ չլինի դիմավորող։ Չէ, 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 իրենք բոլորը իրենց տեղերը գիտեն, հետո սկսում են իրենց ավակ ընկերներին ընտրել, ում հետ են քայլելու եւ այլն, այդ դուք մի հատ որ տեսնեք, այդ շատ հետաքրքիր սոցիալիզացիա ու շատ հետաքրքիր մշակույթը, ինքը գիտի, որ ամեն օր պիտի սպասի, օրինակ այդ 5-րդ դասարանցին, որը 2-րդ դասարանցու հետ քայլի։ Ես իմ շատ մտավախությունը այդ մեծականակ շների առկայությունն է, որ բոլոր թաղամասերում իհարկե կան, ուղղակի ճանապարհն էլ հա տրանսպորտից դեպի դպրոց ու հակառակը,
բավականին ոնց որ շների կտակում են։ Շները գիտենում են մոտենում, դա էլ է մշակույթ, դա էլ է կրթություն, որ մենք մշակում ենք, օրինակ ամեն դեպքում այս ընթացքում դեռ բան չենք եղել, բայց եթե այդպիսի շների բանա լինում, մենք անմիջապես ահազանգում ենք, իրենք գալիս են։ Այո, Արմենն ասեց, որ նորից եկել են քաղաքապետարանի աշխատակիցները, երեք շան տարել են, այնպես որ դրա ոչնել ասեց։ Հա, այդ մենց լին երևում են, մենք տեղեկացնում ենք։ Լավ, շնորհակալ։ Խնդրեմ, մի հարց ես տամ, հա, Դավիթի մայրիկն է խոսում։ Ուրեմն դուք այսիկ, որ առաջին դասարանում սեպտեմբեր ամիսը համենայն դեպս դրսում պետք է անեն դասերը, ճիշտ է։ Եվ դրսում, եւ ներսում, բայց մենք ավելի նախապատմությունը տալու ենք դրսում անելու, որովհետեւ մենք ստեղծել ենք նաեւ այդ միջավայրը, սեղանի, աթոռի եւ այլն, միայն դրսում չէ, դրսում ես նկատի ունեմ և մեր դպրոցի մերձակա տարածքում և ճամփորդություններ և քայլքեր և այլն։ Ուրեմն ես եմ սխալ հասկացել, որովհետև մոտ սենց մի հարց էր առաջանում, բայց այդ դեպքում ոնց երեխեքը մի դասարանը մյուսին արդեն չպետք է խանգարեր, բայց փաստորեն ամբողջությամբ։ Չէ, չէ։ Շատ լավ։ Շատ լավ, շնորհակալ եմ, եթե հարցեր ասեք։ Ես եմ ուզում ասեմ, հարցնեմ էլի, եթե կարելի է, դպրոցը բարի խմբակ ունենալու է, թե ոչ։ Մենք ունենք, ոչ թե խմբակներ են դրանք, երկարացված օրվա լրացուցիչ, մենք ընդհանրապես մեր ուսումնական պարապմունքներում դա ունենք, բայց եթե դուք ուզում եք առանձին որպես լրացուցիչ պարապմունք, մեր դպրոցում խումբը գործում, դուք կարող եք արդեն որպես լրացուցիչ ծառայություն այդ տեղից օգտվել։ Եղավ, շնորհակալություն։ Խնդրեմ։ Ես կարելի է մի հարց եմ ես տամօրին։ Խնդրեմ։ Նոր լսեցի, որ ասեցիք, ճիշտ ասած, մի փոքր ուշ միացա, մի գոց ինչ-որ բան բաց թողեցի, երբ որ ասեցիք ուսման վարձի հետ կապած առաջի դասարանցիները, դա վերաբերվում էր այս երկրորդ տարի նստող բալիկներին, թե դա հենց շատ առաջի դասը։ Չէ, չէ, դա միայն 6 տարեկան առաջի դասարանցիներն են։ Լավ, շնորհակալ եմ։ Շատ լավ, վարզա մենք ամբողջությամբ ենք սպառի, բայց մենք այսպես ենք պայմանավորվել, որ մի ժամվա ընթացքում ենք աշխատում, ցելի ծնողներն ու այդ փորձենք օրը ամփոփել, այսպիսի հավաքները մեզ ավելի են մտերմացնում, ավելի գործունյա են դարձնում, ես խնդրում եմ, որ ուշադիր հետևեք մեր զարգացումներին, ինչ որ նորություն, եթե լինի, դուք անմիջապես կիմանաք, որտեվ անմիջապես հրապարակվում է մեր կայքում, ենթակայքում, սոցցանցերում, և լավ կլինի, որ դուք անմիջապես ձեր էջերից արձագանք եք դրան, որովհետև որ երևա, որ մենք համայնքի ներկայացուցիչ ենք, որպես մասնագետ, որպես լրագրող, որպես իրավաբան եւ այլն եւ այլն։ Իսկ վաղը ես նորից եմ կրկնում, վաղը մեր ծնողական համայնքի նախաձեռնությունն է, ժամը 4-ին մայր դպրոցի պուրակում մեր բանը, մամուլի ասուլիսն է, որտեղ հրավիրված են տարբեր և նախարարության, և կառավարության, և լրատվական միջոցներ, և ձեր աջակցությունը, եթե դուք կարողանաք նաև նոր բաներ, լսարաններ ապահովել։ Շնորհակալ եմ օրվա համար։ Ընկերներ, ներողություն, Ադելի մայրիկն է ուզում խոսել։ Խնդրեմ։ Լսում եմ։ Լսում ենք։ Լսում ենք, իհարկե։ Նարաջ ջան, հազար ներողություն, որ ձեր ժամանակից հա պետք է, ես հասկանում եմ, արդեն ավարտում եք։ Ասեք։ Միացել եմ մեր ամբողջ ընտանիքի անունից խորին շնորհակալություն հայտնել ձեզ։ Այն գործը, որ դուք անում եք, բալիկներս երկուսը 5 և 6 տարեկան, մեկը Լիլիայի մոտ, մյուսը Հասմիկի մոտ, Ղազարյան։ Տեսեք, սենց շատ ձեռմ ժամկետում հաստրեցինք խայտառակ ձևի ձեզ սիրե, որովհետև են մասնագիտական արժեքները, որով դուք առաջնորդվում եք, այն պոտենցիալը, այն ամենը, ինչը որ դուք անում եք,
երեխայակենտրոն, մարդակենտրոն, հա, այդ արժեքներով առաջնորդվելով, ես հիմա պիտի խոսեմ այն մասին, որ միջազգային կրթական չափորոշիչը հաշվի առնելով, որովհետև ես ինքս էլ ես բժիշկեմ շարունակում եմ առ այսօր սովորել, հա, միջազգային ուղում ու այն որակը, որ դու այն որակի մեջ, այն եւ մարդկային, հա, էլի եմ ասում, եւ մասնագիտական արժեքներով, որոնք որ ձեր մարդ տեսակը առաջնորդվում է, այն ինչ որ դուք տալիս եք երեխաներին, ես պարզապես պիտի ասեմ, գիտություն բոլոր ծնողների, ժողովուրդ ջան, այն խայտառակ սիմվոլիկ բան ենք վճարում, այն ամենի համար ինչ որ արվում է իսկապես այս դեպրոցում, ես ավելի մայրիկ, դուք դա կարող եք ձեր խոսքը վերածել ձեր բան տեքստի եւ որպես տեքստ փոխանցել եւ դա ավելի օգտակար կլինի։ Ասեք։ Լսում եք ինձ։ Այո, լսում եմ։ Ու ես ուզում եմ մեկ ծնողներով էլ փորձենք շարունակել այդ այն դրոստիապնեյանի հետ, որպես մեր միակ հիմնադրի, եւ կարող եք միանալ շատ լավ բացի մեկ կշփվենք նրա հետ, միացել, իրարի տարբեր բաներ կսովորենք ու պլյուս առողջ Աբդելակերպը, այսքանը։ Խոսքս ուզում եմ։ Լսվում է։ Ադելի մայրիկ, լսվում է։ Մայք ինքնա։ Այ, լսում եմ, ասեք։ Ահա, խոսքս ուզում եմ ավարտեմ ու իրասենց ծնողներին հավաստապես դիտություն, ցենց հնարավորինս էս կարճի հանդիպումների մեջ ինձ հաղի հերոին եք ուղակային հարցերով ցենք օգնել էս մարդկանց, որովհետև իրենք իսկապես աշխատում են որակյալ Ադելի մայրիկ, մի ոպը լսեք, դուք որպես նախաձեռնող կարող եք համայնքից մեր ընտրել մարդիկ, ու եթե դուք ուզում եք այդ հանդիպումը, կարող ենք հանդիպել Տիար Բլյանի հետ, մենք կարող ենք այդ հանդիպումը կազմակերպել, երբ որ դուք որոշեք օր, ժամ, վայր, ես պատրաստենք մենք աջակցելու։ Այդ որ օրը, որ դուք կասեք, մենք սիրով կհրավիրենք։ Էլի հիմնականը իսկապես ձեր գործը գնահատելի է գիտակցողի կողմից եւ այս ամեն ինչը իսկապես գնահատում։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Շատ լավ, եկեք ամփոփենք օրը ու արդեն պատրաստվենք հաջորդ հանդիպմանը։ Մեր ամբողջ այս մեկ ժամը տես ձայնագրվել է, քիչ հետո կհրապարակվի, այսինքն այն ծնողները կուղարկվի բոլոր ծնողներին, այն ծնողները, ովքեր չեն մասնակցել այսօրվա հավաքին, մենք հղումներով կուղարկենք, որ բոլորս տեղեկացված լինենք։ Շատ կարևոր է, որ Սևաստացի համայնքը կատարված իրավիճակի հետ կապված ամենալ տեղեկացվածը լինի այս օրերին։ Շնորհակալ եմ, հաջողություն բոլորիս։ Հաջողություն, շնորհակալ եմ։ Հաջողություն, շնորհակալ եմ։ Իդեն առաջյան, ստեղծ հաջողություն։ Հաջողություն։